Երբևէ ցանկացել ես ինչ-որ բան անել, բայց չես իմացել որտեղից սկսել։ Երբևէ մտածել ես, թե ինչ է նշանակում քաղաքացի և այն հնարավորությունները, որը կարող ես ունենալ։ Ներգրաված քաղաքացի համալսարանական դասընթացը նախատեսված է այս հարցերը լուծելու համար։ Եթե ցանկանում ես մասնակցել նորարարական, ինտերակտիվ դասընթացի, որտեղ կքննարկես ժամանակակից խնդիրներ և կաշխատես քո հասակակիցների հետ քո համայնքում նախաձեռնություններ իրականացնելու համար, ապա գրանցվիր ներգրաված քաղաքացի համալսարանական դասընթացին և մաս կազմիր դրական փոփոխության քո շրջապատում։ Ներգրաված քաղաքացի